Բարի լույս ու բարի գալուստ the morning routine. Ես առավոտվա մարդ եմ ու շատ եմ սիրում առավոտները ու անցկացնում եմ առավոտները ստանդախ ու հանգիստ, բայց դու դա արդեն իմ մասին գիտեիր, եթե մենք ծանոթ ենք, իսկ եթե մենք դեռ ծանոթ չենք, ես Էմիլիան եմ, ապրում եմ ու սովորում եմ Իսպանիայում. Ինչ սավտրակ անել, ինչ ակնել դասի գնալու, ինչ լանչ վերցնել. Չաղացել եմ մի քիչ։ Այդքան էլ դուրս չի գալիս հագածած, այնց 10-ից 10 չի ասի, բայց այնքան եմ նույն outfit-ը հագել, առանց նույն outfit-ով դասի գնացել, արդեն ահավոր հոգնել եմ, ասենց ուզում եմ ինչ-որ ուրիշ կոմբինացիաներ անել շորերի, ինչ-որ ուրիշ mix-եր անել։ First, that's moved. If the worker moves after, yeah, bitch, I said what I said. I'd rather be famous instead. That little bitch, you run to the pedal. You take all of me to settle. Yeah, ուրեմն, այսօրվա մենյուն. Այսօր պատրաստելու ենք chicken fajitas, հավի մսով tortillaներ, բայց դեռ սառցակալած է հավի միսը. Իսկ հիմնական ուտելիք այսօրվա պատրաստելու եմ այս ֆարշով եւ ցուկինիով սուպ, իմ ամենասիրած սուպն է այս աշխարհում։ Երևի շատ մարդիկ չգիտեն իբբշե այս սուպի գոյության մասին։ Ֆարշն է դեռ սառցակալած, այստեղ արևի տակ կարելի է սիրուն դնել։ Բարի լույս։ Մինչև միսը կհալեր, ասացի քնեմ, որովհետև այդքան չի կարա սպասեի, զարթնեցի ու արդեն մութ է, որովհետև ժամը 6-ն է։ Ու սենց զարթնեցի մի պահ, ես թվա սենց արդեն գիշեր է, գիշերվա մեջ, սենց գիշերվա արանքում եմ զարթնել, պետք է շարունակեմ քնել։ Այս չէ, գնանք հաց սարքենք։ Ձեր առջև հիմա Wi-Fi մեծ իդեալը կանգնած։ Ինձ թվում է սենց ինչ-որ cooking show-ում եմ, ինչ պատրաստել այսօր։ Այսօր ես հետ Էմիլիանը եւ մենք պատրաստելու ենք chicken fajitas։ Բայց գզում մի հատ t-shirt-ս պետք է փոխեմ, որ չկեղծոտեմ սա։ Ուզում սա հավի դոշը, մաներ-մաներ կկտրտեմ հիմա։ Եվ պետք է ժարիտել բիբարի հետ։ Ու եկեք պատրաստելու ընթացքում ձեզ բողոքեմ, թե ինչքան վատն է այստեղ ուտելիքը ու ինչքան եմ ես կարոտում Հայաստանի մթերքները։
Եկ գիշերը արդեն ուշ էր, բայց ես չխաբեցի ձեզ ու սուպն էլ պատրաստեցի։ Մսով, կարտոֆիլով և ցուկինիով։ Ստեղ ցուկինի, իսկ Հայաստանում կաբաչկա։ Ունեմ 2 ժամ դաս, 1.5 ժամ ատեմ ամեն մի դասը, դրանց արանքում 30 րոպե դասը միջոցը։ Այսօր առաջին ժամը էկոնոմետրիկա, երկրորդը միկրոէկոնոմիկա։ Ես նաև ջուր եմ դրել երա, որ թեյ սարքեմ, չունեմ թեյնիկ, դրա համար սոնց կաստուրկայի մեջ եմ ջուրը երացնում։ Ռամաշկայի թեյ։ Ես ունեմ 20 րոպե, որ հասցնեմ նախաճաշեմ, կսվեմ ու ամենադաժան բանը, որոշեմ, թե ինչ եմ հագնելու։ Այս շաբաթվա մեջ ունեմ 3 հատ դեդլայն։ Այսօր գիշեր, ցինց մտքերով եկել ու մտածում եի, օրինակ ոնց է լինում, որ մարդը բերանը բացում է ու ձենա գալիս։ Հարցս անգամ չեմ կարող ճիշտը։ Հարցեր խոսանք, ցածր խոսանք, ոնց է լինում, որ մենք կարողանում ենք խոսանք։ Ինտերնետում կարդացի կենսաբանորեն բացատրություններով։ Այսօր լանչի համար 3 հատ մանդարին եմ դրել, մեկը իմ համար, մեկը ընկերուհուս կտամ, մեկն էլ զնավսյակի մանդարին, որ եթե ինչ-որ մեկն էլ ուզի։ Այս մանդարինները 3 օր առա, մոտս արդեն սկսեց այդ նոր տարվա շունչը ու մտածեցի, որ կարելի է վիդեո նկարել, նոր տարվա չեքլիստ անել, Christmas to-do list։ Մեյքափի պարականների մեծամասնությունը Կիկոյից է, տանելնից շատ գոհ եմ, ինքը նաև իր մեջ SPF 30 ունի, իրականում ինքը տանելնի չի հենց, BB կրեմ է ու իմ համար այդ իդեալական է, ես չեմ սիրում, երբ որ հաստ տանելնի է դեմքի վրա։ Պուջուրիկ կանսիլերը իրականում շատ խիտ է, ես սկզբում ահավոր հիասթափված էի, որ պատկերեցի, սենց պուջուրիկ եկա, որտեղ նկարով ավելի մեծ էի պատկերացնում, բայց օգտագործելուց ինքը այդքան էլ հիասթափեցնող չի, ու նաև սենց մինի պուջուրիկ սպունժիկներ էի պատվիրել։ Ունքերիս գելը նոյի թվի Wildberries-ից պատվիրած, երբ որ դեռ Wildberries-ից կարելի էր պատվիրել մեյքափ։ Ինքը ունիվերսալ բան է, ես իրան օգտագործում եմ համ այտերիս, համ ցնց քթից վրա մի քիչ անում ու աչկերիս վրա։ Wildberries-ից պատվիրած Vivienne Sabo։ Կարելի է սև աչքի մատիտ քսել նաև։ Աչքի մատիտն էլ Primark-ից եմ առել։ Եվ վերջնական շուրթերի մատիտը կրկին պատվիրած Wildberries-ից։ Ստիպեմ ինձ էսի հագնել, որովհետև շատ քիչ եմ հագել։ Կարող է այդքան էլ լավ չի երևում, սև չի գծերը, այլ շականակագույն է։ Շավորը շատ եմ սիրում, ինքը շատ տարօրինակ է, սենց տարօրինակ գոտի ունի, թել գոտի, ու գրպանները առջևում այսպիսին են այս կետերը և այս պայուսակը։ Հեսա շուտով Black Friday-ն է, ու ես միշտ տենց երբեք չի եղել, որ Black Friday-ին սենց կոնկրետ իմանայի ինչ եմ ուզում, որ գնամ կոնկրետ իրը առնեմ, բայց այս անգամ online տեսել եմ մի հատ սերի սվիտեր, որ սենց կոնկրետ այդ սերի սվիտերն եմ ուզում, ու սենց արդեն պատկերացնում ինձ սիրուն outfit-ներ կարամ անեմ դրանով։ Всё, քանի որ չենք ուզում այսօր էլ ուշանանք, ես գնացի արագ վերջնական պատրաստում ու դուրս գանք։ Իմ piercing-ը fake-ա, իսկ իրական չի։
կոֆեից ու բրեյքից հետո հիմա գնում ենք հաջորդ դասին։ Շատ կայֆ բան եմ ձեզ պատմում։ Ստեղ Վալենսիայում ասարակական տրանսպորտը անվճար է բոլոր մարդկանց համար, ովքեր մինչև 30 տարեկան են։ Այսինքն ես անվճար օգտվում եմ բոլոր ավտոբուսներից, մետրոից, տրամվայից, ընդամենը ես մի հատիկ քարտով, սենց քարտա ամեն ինչի համար հասնեմ տուն ու այսօրվա to-do list-ի վրայով մի հատ անցնենք, որովհետև երեք համարյա ոչ մի պրոդուկտիվ բան չեմ արել, իսկ այսօր ուզում եմ ինձ լավ պրոդուկտիվ օր ունենալ։ Ես կրկին տանն եմ։ Այսօր արդեն համալսարանում մի երկու բան ստեղ գրել եմ։ Առաջին բանը, որ ուզում եմ անել, սկսել տնայինները, որովհետև լիքը դեդլայններ ունեմ։ Հետո ուզում եմ Black Friday-ի համար, ես ինչ եմ ուզում պատվիրել, արդեն գցեմ կարզինայի մեջ, որ Black Friday-ին զեղ չլինի, միանգամից պատվիրեմ, ու պետքա edit անեմ 3 հատ vlog։ Մի շաբաթը իրար վրա լիքը նկարել եմ, ասես մի տեսակ մոտիվացիաս բարձրացել էր, դրա համար ասես գրում ենք edit 1, edit 2, edit 3։ Ու ինչ որ մի բանին անցնելուց առաջ պետք է անել lunch։ Ես MacBook-ով եմ սկսելու վիդեոն նկարել, որ ձեզ ցույց տամ իմ շոփինգը։ Սա կբերուշկայ ապրանքները զերջերս ամնաշատն եմ սկսել հավանել։ Black Friday is coming։ Սենք ես ինչ տարօրինակ շորա։ Սենց չեմ հասկանում ինչի է թևի տակերը բաց, որ չքրտնես։ Այս նայեք, այս շալվարն է, սենց արծաթագույն։ Ուրեմն ես իմ կարզինան հավաքեցի, բնականում սենց շատ տարօրինակ բաներ եմ գցել, ես սենց շատ վինտաժ բաների սիրահար եմ, վինտաժ խանութներ եմ սիրում գնել, ուղղակի մեկ-մեկ վինտաժը շատ թանկ է լինում, ու Black Friday-ին, երբ որ կարում եմ սենց ինչ-որ mass market-ներից կարանամ ինչ-որ վինտաժոտ բաներ առնեմ, անպայման ընտրում եմ հենց այդ վինտաժոտները։ Դուխին գնացել եմ Բերշկայում, հենց փորձել եմ շատ համով հոտով դուխի է, վանիլի համ վանիլի հոտ ունի։ Այդ բանն է, որ Black Friday-ի զեղչի տակ չի, բայց գցել եմ կարզինա։ Հաջորդը սենց սովորական սև տոպ է, ընտրել եմ երկու հատ շալվար, սենց դասական շալվար է, մեկը սիերիա սև գծերով, ու այս մյուս շալվարը ահավոր վինտաժոտ է, ահավոր լավն է, հենց կոճակ ունի, ծուր կոճկվող, այս ժիլետն է, որ ոնց որ տատիկի ժիլետ լինի, հետո ընտրել եմ այս հուդին, սովորական սենց սիերի հուդի է, դուրս շատ է գալիս, կեդերը, կոշիկները Բերշկայից զակաս կտամ մենակեն դեպքում, եթե S-ից չգտնեմ ինչ-որ Nike կամ New Balance, ցտել եմ իմ ուզած սովորական սև լոֆերներ, տեսեք, գինը ամբողջ էս իմ զամբյովի ցույցը տալի 213 եվրո, այս Black Friday-ին մոտավորապես կգա 50 եվրոյի կարգի, կարզինան սենց պահենք ու սպասենք Black Friday-ին։
Բարի լույս, ժամը 8-ից կեսը, այսօր նորից նույն բանն եմ կրկնում, որ ուզում եմ պրոդուկտիվ օր ունենալ։ Այստեղ քանի որ օդը խոնավ է, լվացքը շատ դժվար է չորանում, ու հիմա ուղղակի հավաքում եմ այն բաները, որոնք չորացել են։ Ես էլ ինչպես միշտ 10-ից կեսը դասի, այսօրվա դասացուցակը ընդամենը 1 դաս ունեմ համալսարանում, ժամը 10-ից կեսից մինչև 12-ը, դրանից հետո 30 րոպե ազատ ժամանակ ունեմ ու սկսում եմ հաջորդ դասը, որը on-line-ա։ Ամենահետաքրքիրը այն է, որ այդ on-line դասին առանց հենց համալսարանից միանաս, այսինքն նստում ես լսարանում, այդ on-line դասը միացնում են սենց պրոյեկտորով մեծ էկրանին, on-line դասից լսում, լսարանում նստած, կամ կարաս այդ on-line դասին միանաս տնից, բայց ես հլը չեմ որոշել, կմիանամ համալսարանից, թե կգամ տնից կմիանամ։ Հիմա դեռ զավթրակ կանեմ ու կմտածեմ։ Ու երեք Instagram-ում քվեարկություն էի դրել, որ որոշեք իմ այսօրվա outfit-ը, թե ինչ outfit-ով եմ դասի գնալու, ու ռեզուլտատը այսպիսին է, նենց որ այսօր սենց կարելի ասել ուրախ օր է, որովհետև ես չեմ մտածելու, թե ինչ պետքա հագնեմ, քանի որ դուք արդեն մտածել եք իմ փոխարեն Instagram-ում։ Հասկացա, երեք մի բան եմ արել, որը իմ to-do list-ի մեջ չէր մտնում։ Երեկոյան ֆիլմ եմ նայել, այս ֆիլմը հենց իրականում շատ լավ ֆիլմ չէր, բայց չէր ասի, որ վատ ֆիլմ էր, որովհետև այս վերջերս ընդհանրապես գոնե նորմալ կինոներ շատ դժվար է գտնելը։ Կգնահատեի 10-ից 6 ֆիլմը նրա մասին է, որ կոսմոնավտները ինֆուզորիայի չափ ինչ-որ արմարակային են գտնում, ու այլ չեմ պատմի շարունակությունը։ Healthy lifestyle, ուտում եմ չիպսի մնացորդները առավոտյան։ Հիմա կպատրաստենք նախաճաշ իմ ամենասիրելի ամուսնու համար, քանի որ ես ինչ-որ այդքան էլ չեմ ուզում նախաճաշը, ես երևի հենց ուղակի թեյ կպատրաստեմ։ Մի հատ տարօրինակ բան Եվրոպայում, այդտեղ ձու, որ վաճառում են, տարբեր ձվեր կան, կախված թե հավը ինչ երջանկությամբ է ապրել, հավերի ձվերը, որոնք դուս են եկել, դուս դրսում ման են եկել, ավելի թանկ են, իսկ այն հավերը, որ ուղղակի այդ իրանց հավաբնում են մենակ մնացել, ուղղակի ձու են հանել, ավելի էժան են, որտեղ ոնց որ այդ հավերը ավելի տխուր կյանք են ունեցել։ Ու Հայաստանի համեմատ, ստեղ ինչ օրինակ դուրս չի գալիս, նաև որ չկա թարմ կանաչիներ, օրինակ չես կարա գնաս թարմ կանաչ սոխառնես ոչ մի տեղից։ Հայաստանում ամեն ինչը հազար անգամ ավելի համով է, ավելի լավնա, տենց միֆա, օրինակ իմ համար ես չի հասկանում ինչ են Հայաստանի զուրս ապրողները, կամ ով Հայաստանի զուրս է գնում փորձում է գալիս, անդադ այդ է ասում։ Ուստեղ հիմնականում բոլորը առնում են արդեն սառացրած ուտելիքներ, որ արդեն սարկած է սարածած, ունենք սարածած բրինձ, բրինձով փլավ, բերում ես ուղակի հետ ժարի տեսանում, տակացնում ես, ուտում ես, ու ես պատկերացնում, որ եթե Հայաստանում սարածած բրինձով փլավ վաճարային։ Սա էլ իմ նախաճաշնա, վերջապես որոշեցի սենց ինչ-որ փոճորիկ մի բան սարքել, որ շատ տոնց սողաց չգնամ դասի։ TikTok hairstyle արեցի 3 րոպեում, բայց ահա որ տարօրինակ։ Ինձ 15 տարեկան լինեմ։ Ասեցինք հաջող TikTok hairstyle-ին ու ուղղակի փոչիկ կապեցի մազերս։ Շուտ վանս են շեի արել։ Make-up check։ Ինձ թվում է քիթը շատ կարմիր եմ արել։
Իմ հետևորդների ընտրած լուքն էր սա։ Այսքան քսվեցի, սիրուն հագնվեցի ընդամենը մի ժամ 10-ի համար։ Ավտոբուսից բաց թողեց ու հիմա պետք է 10 րոպե սպասեմ։ Ուրեմն սենց 10 վայրկյանի տարբերությամբ բաց թողեցի։ Քիթոս ահավոր կարմիր են արել։ Ահա վրա ոնց է մրսած լինում։ Մեսենց կնայինը թերթիկ են ուղել, որ մինչև մինչ տասը ես խնդիրը ուծայի խատրեր ենք, որպես կնային, բայդ ես թերթիկը չգիտեմ ինչ կանով կհասնի ուն նորմալ դիճայում, որ տվարդին չմեր պվացը։ Առավոտյան թեթև ցուրտ է, բայց արդեն որ մի քիչ օրը բացվում է, ժամը 10:30-ին է մոտիկանում անգամ, արդեն սկսում է ահավոր շոգել ու սենց տոպիկի թիշոցի եղանակ ուղարկի։ Նոր եմ տուն մտել ու հիմա արագի մեջ մտնում ենք օնլայն դասին։ Times the identity matrix. Ինչպես են մարդիկ սուրճ պատրաստում, եթե չունեն ջազվե։ Կաստրուլկայի մեջ։ Առավոտված ձվածեղի թավանը։ Պատկերացրեք ինքան դեղ չի։ Քանի որ բոլորը գիտեն, որ online դասին ուսանողները չեն լսում ոչ մի բան, ուսենց ուղակի միացնում են, ձենը անջատում, ու իրենց գործերով զբաղվում։ Ես ուզում եմ ասեմ իմ երեկվա չարած to-do list-ին, որը սկսում եմ նրանից, որ ես պետք է edit անեմ վիդեո, որովհետև արդեն շաբաթվա վերջը պետք է edit անեմ, ու դրանից հետո նոր կանցնեմ մյուս տնայիններից, տնայինները անելու, այնց որ հիմա ուղակի նստելու եմ այս դիրքով, համակարգչի մոտ, ու մոտակա 2-3 ժամը վիդեո մոնտաժեմ։ Ընդրում եմ ասեք, արդյոք ամոթ է այսենց նաուշնիկներով դուրս գալը, որ ամբողջովին քրքրված են։ Այս հատվածի մասին չեմ խոսում, գիտեք ինչի է ծուր, որովհետև այս հատվածը սենց լրիվ ահավոր սենց քրքրվել էր, ու ես դրել եմ կարել եմ այս հատվածը նորից։ Մորասը բացատրեմ, ինչ եմ անում ես սենց կաստրուլկայով, էփած կոֆեի հետ։ Իրան սենց շշի մեջ եմ լցնում ու պահում եմ որպես սենց էփած սուրճ սառնարանում, ու հետո երբ որ սուրճ եմ ուզում խմեմ, ուղղակի մի քիչ օգտագործում եմ իրանից որպես էսպրեսո ու ավելացնում եմ կաթ վրան։ Արդեն մոնտաժեցի, դրեցի անգամ, որ գրաֆիկով ինքն իրան post կլինի, ու խոսանում եմ իմ to-do list-ի մնացած բաներն էլ անպայման կանեմ, ուզում ես վիդեոն այստեղ ավարտեմ։ Thanks for watching, եթե չեք նայել այդ room tour-ը, կարաք գնաք այդ room tour վիդեոն նայեք, իսկ եթե նայել եք, խոսանում եմ, որ շուտով կհանդիպենք, see you soon, bye!